Հայաստանի Հանրապետության տնտեսությունը բարելավելու, ստեղծագործական և ներդրումային բարենպաստ պայմաններ ստեղծելու համար անհրաժեշտ է ապահովել մտավոր սեփականության իրավունքների արդյունավետ պահպանություն և պաշտպանություն։ Եվ այս գործում մեծ դերակատարում ունի նաև մտավոր սեփականության գործակալությունը։ Մեր գործակալության հիմնական գործառույթը արդյունաբերական սեփականության օբյեկտների գրանցումն է, մասնավորապես բյուտերի, ապրանքային նշանների, օգտակար մոդելների, արդյունաբերական նմուշների և այդ գրանցման հիման վրա պահպանական փաստաթղթերի տրամադրումը, արտոնագրերի և գայակների տրամադրումը։ Մտավոր սեփականության գործակալությունը գործում է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության կազմում և պատասխանատու է մտավոր սեփականության իրավունքների համապատասխան քաղաքականության իրականացման, ինչպես նաև արդյունաբերական սեփականության տվյալների անընդհատ համալրվող բազաների վարման, մտավոր սեփականության պաշտոնական տեղեկագրերի հրատարակման համար։ Գործակալությունը աջակցում է մտավոր էկոնոմիկայի նախարարությանը, ուրեմն մշակելու մտավոր սեփականության իրավունքների վերաբերյալ քաղաքականությունը, իրականացնելու միջազգային համագործակցությունը և մտավոր սեփականության իրավունքներին վերաբերող այլ տեղեկատվության հրապարակման հարցերով։ Միայն անցյալ տարվա ընթացքում գործակալության կողմից մշակվել է 3 նոր օրենքների նախագծեր, մասնավորապես արտոնագրերի մասին, արդյունաբերական դիզայնի մասին և հեղինակային իրավունքի և հայոց իրավունքների մասին նոր օրենքի նախագծերը։ Դրանք դրվել են շրջանառության մեջ և շուտով կներկայացվեն կառավարության քննարկմանը։ Ինչ վերաբերում է համակարգչային ծրագրերի պահպանությանը, պետք է նշեմ, որ շատ երկրների օրենսդրությունները, թվում Հայաստանի Հանրապետության հեղինակային իրավունքի օրենսդրության համաձայն, համակարգչային ծրագրերը պահպանվում են հեղինակային իրավունքով որպես իրական ստեղծագործություններ։ Հեղինակային իրավունքի պահպանության հիմնական առավելությունը կայանում է նրա պարտության մեջ։ Ուրեմն ստեղծագործությունը նրա դեպքում համակարգչային ծրագիրը պահպանում է համաձայն Հայաստանի Հանրապետության հեղինակային իրավունքի և հայոց իրավունքների մասին օրենքի, պահպանում է ստեղծման պահից և կախված չէ այդ իրավունքի պաշտոնական հաստատագրումից և կամ համակարգչային ծրագրի գրանցումից կամ որևէ գործողության կատարումից։ Սա նշանակում է, որ հեղինակը իրավունք է ձեռք բերում համակարգչային ծրագրի նկատմամբ հենց ստեղծման պահից և գրանցում չի ենթադրում։ Հեղինակային իրավունքի պահպանություն, միջազգային պահպանությունը ավտոմատ են։ Դրանք պահպանվում են հեղինակային իրավունքի օբյեկտները, պահպանվում են ուրեմն Բեռնի ամենահին ոլորտում գործող ամենահին միջազգային կոնվենցիայի, Բեռնի կոնվենցիայի անդամ բոլոր երկրներում, այսինքն ի տարբերություն արտոնագրի անհրաժեշտ չէ դա պահպանել բոլոր երկրներում, դրա պահպանությունն ավտոմատ է։ Հեղինակային իրավունքի պահպանության ժամկետը ավելի երկար է, այն գործում է հեղինակի ամբողջ կյանքի ընթացքում և դրամարից հետո ևս 70 տարի։ Ի տարբերություն հեղինակային իրավունքի, համակարգչային ծրագրերը որպես գյուտ պահպանելու համար անհրաժեշտ է յուրաքանչյուր երկրում պահպանություն խնդրել։ համակարգչային ծրագիրը պետք է համապատասխանի գյուտի արտոնագրյան ունակության պայմաններին, այլ պետք է լինի նոր, ունենա գյուտարարական մակարդակ և լինի արդյունաբերորեն կիրառելի։ Գյուտի արտոնագրումը բավականին թանկ է, պահանջում է երկար գործընթաց։ Պահպանության ժամկետն ավելի կարճ է, մինչև 20 տարի ժամկետը պահպանում արտոնագրյան։ Սակայն համակարգչային ծրագիրը որպես գյուտ պահպանելու ամենամեծ առավելություն այն է, որ հեղինակային իրավունքը պահպանում է համակարգչային ծրագրի արտահայտման ձևը, այսինքն չի պահպանում համակարգչային ծրագրի ցանկացած տարի ներառյալ ինտերֆեյսի հիմքում ընկած գաղափարները և սկզբունքները, մինչդեռ արտոնագիրը պահպանում է դրա հիմքում ընկած գաղափարները։ Ըստ մեր
ըստ օրենքի օգյուտերի օգտակար մոդելների եւ արտադրական հիմնիշների օրենքի, ինչպես լավ նշեց, համակարգչային ծրագրերը եւ ալգորիթմները ներառված են բացառությունների մեջ։ Սա նշանակում է, որ դեռ չեն փոխվում որպես գյուտ։ Իսկ քննարկումների, սակայն հաշվի առնելով միջազգային պրակտիկան, նաև ինչպես նաև աշխատանքային խմբի անդամների միջև քննարկումները որոշվեց փոփոխություն կատարել, բայց այդ փոփոխությունը կատարվեց արդեն նոր օրենքի նախագծի մեջ, որը ոչ մի արտոնագրերի մասին օրենք, և ուրեմն յուտի արտոնագրավնակության պայմանները սահմանող հոդվածով համալրվեց մի նոր պարբերությամբ, որը սահմանում է, որ համակարգչային ալգորիթմներն ու ծրագրերը պահպանվում են որպես գյուտ, եթե տվյալ գյուտը վերաբերում է եղանակին և համապատասխանում է օրենքով սահմանված արտոնագրավնակության պայմաններին։ Կատարված փոփոխությունը հստակեցման և հայտատուների ճիշտ կողմնորոշելու նպատակ ունի, և նաև դրա նպատակն է հնարավորություն ստեղծել այնպիսի գյուտերի արտոնագրման համար, ինչպիսիք են Google Translate-ը և FineReader ծրագրերը։ Շնորհակալություն։